որովհետև ինչքան որ ինձ հայտնի է, այս դատարանի անվանումն է ընդհանուր իրավասության։ Բոլորին է դա հայտնի։ Այո, Երևան ընդհանուր իրավասությունը դա չի կաշկանդում դատարանի սահմանափակվել միայն հանրային մեղադրողի դիրքորոշումներով։ Այստեղ հավասար մրցակցության սկզբունքը եւ ոնց որ հանրային մեղադրողը ունի դիրքորոշում ներկայացնելու իրավունք, հենց այդ դատավարության այլ մասնակիցները։ Ու եթե հանրային մեղադրողի կարծիքով այս վարույթում մեղադրյալ կարող է լինել ընդամենը 3 հոգի, դա իր կարծիքն է։ Դա դեռ չի նշանակում, որ ես պետք է կաշկանդված լինեմ այդ կարծիքով եւ իմ ամբողջ գործունեությունը, իմ ամբողջ մտածողությունը, երևակայությունը, գործի հանգամանքները բերեմ մտցնեմ այն ներ շրջանակի մեջ, ինչպեսի որ պատկերացնում հանրային մեղադրողը։ Ես կարող եմ ունենալ նաև ավելի լայն պատկերացում։ Եվ դատարանի խնդիրը հավասար մրցակցության պայմաններում նաև այլ դիրքորոշումներ լսելն է, այլ փաստեր ուսումնասիրելն է եւ վերջնական հանգամանքում բոլոր գործողությունների այդ դեպքում նաև միգուցե նաև այս հանրային մեղադրողի գործողություններին իրավական գնահատական տալն է, որովհետեւ հանրային մեղադրողը ստեղ ընդամենը որոշակի կարգավիճակ ունեցող սուբյեկտ է, որ կարա դատարանի դահլիճից դուրս գա այլ կարգավիճակ։ Եվ եկի դատարանն է որոշում։ Իսկ դատարանը որոշելու համար պետք է բոլորի կարծիքները լսի հավասար սկզբունքներով։ Մենք այդ դատարանի արտահայտած դիրքորոշման հետ կապված ցավոք սրտի խնդիրներ ենք ունեցել դատավարության ընթացքում։ Անդադ պետք է սահմանափակվել մեղադրանքով։ Այս 3 մարդ են բերվել, այս մեղադրանքով է բերվել, դրանից դուրս չեն, ոչ դուրս չեն գալի։ Բա ով է իմ նկատմամբ այդ բռնություն իրականացնում։ Ով է պատվիրատուն եղել։ Ոչ մեկին դա չի ուզում, ոչ մեկ, այսինքն հիմա հնարավոր է, որ որևէ մեկը այսօր մենք լսենք, որ քաղաքի մի հատվածում նա դատավորի դրել են ու ոտ գցել են գետնին, որտեղ ջարդել են։ Ու դե ինչ այլ է, որ թե մարմնական վնասվածք են բայ։ Դու բանը ինն է, ինչ տարբերություն։ Ես էլ եմ հանրային գործունեությամբ զբաղվում։ Այդ իմ նկատմամբ այդ գործողությունը իրականացվել է իմ այդ կարգավիճակից ելնելով, չէ՞։ Որովհետև ես տուժող լինելուց առաջ արտակարգ դեսպանոց եւ լիազոր նախարար եմ։ Քաղաքական գործիչ եմ, հասարակական գործունեություն եմ ծավալում։ Եվ պարզ չէ, որ այդ գործողությունի նկատմամբ չի իրականացել, որովհետև ես մեկին ազատագրան պարկ եմ մնացել կամ խմել եմ միտեղ կռիվ եմ արել։ Բայց հիմա ընդդակնենք դատախազն է, հանրային մեղադրողն է այդ դիրքորոշում ունի։ Թե մարմնական վնասվածք է, ուզել են սիրել չի ստացվել։ Հետո ասենք դա է դիրքորոշում։ Մենք պիտի բոլորս կաշկանդված մնանք այդ դիրքորոշման շրջանակներում։ Այս 3 մարդը բավարարեք, այս 3 մարդու։ Այս են արել, սենց են ասում, բավարարեք դրանով։ Ես կարծում եմ, որ այդ մոտեցումը արդարադատության շահերին չեմ ուզում երկխոսության վերացեմ, ինչ որ ես ձեր եզրափակիչ ելույթը վերացեմ որոշակի իրավախորհրդատվության։ Կարծում եմ, եթե դուք քննարկեք այս հարցը այլ իրավաբանների հետ կամ իրավաբանների հետ, այդ մասով ձեզ երևի թե կհուշեն այն հնարավորությունները, որը որ կա դատավարությունում եւ այն ամենը, ինչը որ ունենք մենք դատավարությունում։ Շատ գովելի է ձեր այն պատկերացումները, որ դուք ընդհանուր իրավասության դատարան ասելով հասկանում եք ամբողջական մի այնպիսի գործողությունների ծավալ, որի դիրույթում շատ ավելի մեծ բաներ են մտնում։ Շատ ցանկալի է, շատ գովելի է այդ ամեն ինչը, բայց դատարանը առաջնորդվում է քրեական դատավարությունով եւ կարող է կատարել այնպիսի գործողություններ, որոնց համար լիազորված է օրենքով։ Հիմա այլ հանգամանքներ եք նշում, այլ անձանց մասով, դա բազմիցս նշել ենք ձեզ, ես եմ ամենայն դեպս նշել դատական նիստերի ընթացքում։ Եթե կան կասկածներ, ունեք հիմքեր, ունեք այնպիսի հիմնավորումներ, որոնցով որ որոշակի անձանց մասով հաղորդում եք անհրաժեշտ տեսնում ներկայացրեք, օգտվեք ձեր այդ իրավունքից, այդ ձեր իրավունքը իրացրեք, այս դատարանում, հիմա եթե նույնիսկ այս պայն, այ ունեցել ենք նույնիսկ այդ պրակտիկան, այս դատական նիստերի ընթացքում, հաղորդում եք ներկայացրել, համապատասխան ընթաց կատարվել, այդ իրավունքից օգտվելը ձեր իրավունքն է, եւ որևէ մեկը չի սահմանափակում ձեզ ձեր իրավունքը իրացնել։ Մենք ունենք հիմա եզրափակիչ ելույթ լսելու անհրաժեշտություն բացառապես այս մեղադրանքի շրջանակում, բացառապես հետազոտված ապացույցների շրջանակում, բացառապես այն ամեն ինչի շրջանակում, ինչը հետազոտվել է դատական նիստերի ընթացքում։ Այդ տրամաբանությամբ կարող եք այսօր խոսել այս եզրափակիչ ելույթով մեկ այլ դատավորի վարույթում գտնվող քրեական գործից։ Այդ չափ ազատություն չի տալիս ձեզ այս դատավարությունը։
Եվ այդ դրա տրամաբանությունն էլ չկա։ Համար խնդրում եմ ձեզ ձևակերպեք եզրափակիչ ելույթը այն ձևաչափով, որ ես եմ նշում։ Պատվաժան դատան ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ես դիպլոմավորված իրավագիտության մագիստրոս եմ։ Շատ ուրախ եմ, շատ ավելի լավ։ Իրավական խորհրդատվության Կարիկ Օլևայի իրավաբանից, որ դուք փորձեցիք այս պահին չունեմ, եւ ծանոթ լինելով քրեական դատավարության օրենսգրքին, գիտեմ, որ դատարանը այս պահին հանդիսանում է վարույթ իրականացնող ման։ Ինչպես որ մինչև գործը դատարան բերելը վարույթ իրականացնող մարմինը հանդիսացել ենթադրենք քննչական կոմիտե։ Եվ չի կարող դատարանը ունենալ ավելի քիչ վարույթային լիազորություններ եւ որոշումներ կայացնելու ավելի նեղ շրջանակ, քան քննիչը։